Տիկին Թովմասյան, ես կարող եմ ձեզ օրինակ ֆրանսերենով հարց տամ կամ անգլերենով հիմա։ Անգլերենով կամ չէ, ֆրանսերենով եմ ուզում։ Մոտավորապես այն ուղղության վրա եք։ Արդյոք Հայաստանի Հանրապետության պատգամավորը պարտավոր է հասկանալ օտարաբանություններ։ Երկրորդ հարց։ Եվ կարող է օրինակ օտարաբանությունը հանգեցնի տարընկալմանը։ Հաջորդ հարցը, որը ես ձեզ ուզում եմ ուղղեմ։ Տեսեք, հումորային էլեմենտ եմ ուզում ասեմ, դուք սատանաներին հավատում եք, թե չէ, որովհետև մի դեպքում ասում Սատանաներին Նիկոլ Փաշինյանն է հավատում եւ հրահանգում ածային բռնել սատանաներին, ես չեմ հավատում։ Սատանաների պարագայում, սատանաների պարագայում, Տիկին Թովմասյան, ես տեղ եմ դեռ։ Հիմա տեսեք, մենք ըստ էության փորձում ենք հնարավորինս հաշվի առնելով այն ամեն ինչ ինչ որ կար, ձևավորենք մի իրավիճակ, երբ ըստ էության անձը ավելի արդյունավետ իրավական պաշտպանության միջոց ունի չի դիմել, մենք իրա փոխարեն փորձում ենք իր իրավունքները պաշտպանենք։ Բայց հաջորդ հարցը, որը շատ ավելի կարևոր է, տեսեք, պատճառներից մեկը, որ մենք չենք ստեղծում էթիկայի հանձնաժողով, ad hoc էթիկայի հանձնաժողով, դա այն է, որ մենք որպես, ասենց ասեմ, ոչ ժողովրդավարական չակերտավոր կամ չակերտները հանեք ոնց կուզեք, իշխանություն, չենք համարում նորմալ, որ էթիկայի հանձնաժողովում գործի այն նույն պարիցետը, որը առկա է հանձնաժողովների ձևավորման հարցում, երբ ընդդիմությունը միշտ ունենա փոքրամասնություն, իշխանությունը ձայների մեծամասնություն։ Հիմա դուք համարում եք ընդունելի ձեր համար, որպեսզի ձևավորվի հանձնաժողով, որտեղ ընդդիմությունն ունենալու է փոքրամասնություն, իշխանությունը մեծամասնություն։ Եվ ես շատ կուզենայի հաշվի առնելով այս քննարկումները, որպեսզի դուք ձեր դիրքորոշումը արտահայտեիք մշտապես գործող էթիկայի հանձնաժողովի ձևավորման հարցում։ Շնորհակալություն։ Ես համարում եմ, որ այո, կարող է հիմա ձևավորվել էթիկայի հանձնաժողով, քննելու Անդրանիկ Քոչարյանի անթույլատրելի վարքը եւ խախտումները Ազգային ժողովի պատգամավորի գործունեության եւ երաշխիքների մասին օրենքի եւ տալու եզրակացություն, որպեսզի նման դեպքերը եւ նախադեպերը չկրկնվեն։ Ես կարծում եմ, որ այո։ Այն ինչ որ քննարկում եք ապագայում, որ պիտի ձևավորվի, դա բացարձակ առնչություն չունի այսօրվա գործողությունների եւ գործընթացի հետ։ Իսկ ինչ վերաբերում է այլաբանություններին, սատանաներին, գիտեք, դուք ուր ուզում եք, այսպես ոնց որ լայն ավելի ուզում եք լայն թափ հաղորդենք մեր քննարկմանը։ Ես խնդիր չունեմ։ Գնում ենք ավելի հեռու։ Այո, ես ընդունում եմ իմ թերությունը եւ ասում եմ, որ պետք էր էթիկայի հանձնաժողով ձևավորել Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի վարքով, երբ որ հրահանգեց թիկնապահներին բռնել քաղաքացու ձեռքերին եւ թքեց քաղաքացու դեմքին։ Այո, ճիշտ եք, պետք էր ձևավորել էթիկայի հանձնաժողով։ Մենք չենք արել, բայց դուք որպես իշխանություն ինչ արեցիք։ Դուք հանդուրժեցիք քաղաքացու վրա թքելը։ Հիմա ուզում եք հեռու գնանք, շատ թվարկեմ այսպիսի դեպքերը։ Ես կարծում եմ Պանդորայի արկղը չարժեր բացել, բայց եթե ուզում եք, բացենք, հերթով գնանք այսպես շարունակելով։ Ես ուզում եմ մենք բոլորս ճիշտ հասկանանք։ Եթե դուք իսկապես չեք հովանավորում լրագրողների նկատմամբ լկտի վարքագիծը, դուք պիտի համաձայնություն տաք այս նախագծին։ Եթե չեք տալիս, ուրիշ ինչ պատճառաբանություն բերեք, չի ընդունվելու։ Ոչ մի տրամաբանություն չի գործելու։ Այսինքն մենք մնա այն մյուս խորհրդարանում, չգիտեմ, կձևավորենք ինչ-որ հանձնաժողով կամ նույնիսկ տարբեր փոփոխություններով սահմանադրական օրենքների հիմա կբերենք, կհասցնենք ինչ-որ բան կփոխենք, էթիկայի մշտական հանձնաժողովը էլ չի անդրադառնալու Անդրանիկ Քոչարյանի դեպքին հետին թվով։ Հետևաբար սա ուղղակի պարզ մանիպուլյացիա է։ Իսկ ձեր դեպքում դու ոնց որ թե նորմալ է ձեր համար, որ կարող եք էս մի բան, ուղղակի մի բան ասեք, անցնի գնա։ Այդպես չի լինելու։ Հիմա եթե բովանդակությանն ենք անդրադառնում, իսկ դուք ինձ հարց տալիս եք բովանդակային հարց, ես ասում եմ, Անդրանիկ Քոչարյանի վարքը անթույլատրելի է եւ անհրաժեշտություն կա ստեղծելու էթիկայի հանձնաժողով եւ քննելու նրա վարքը։ Ես եմ այդպես կարծում, իմ գործընկեր Արծվիկ Մինասյանը այստեղ եւ մենք հավաքական երկու խմբակցություններով, ինչպես նաեւ 161 լրագրողներով։ Եթե դուք այս պարզ ճշմարտության մեջ ինչ որ ուրիշ բան եք փնտրում, այդ նշանակում է, որ դուք ուղղակի, նորից եմ կրկնում, հովանավորում եք Անդրանիկ Քոչարյանի լկտի պահվածքը։ Ես ներողություն եմ խնդրում։ Տեսեք, լկտի պահվածք արտահայտությունից խնդրում եմ խուսափեք։ Որովհետև եթե դուք ուզում եք էթիկայի հանձնաժողով, էթիկայի հանձնաժողովը պետք է որոշում տա վարքագծի կանոնների վերաբերյալ։ Դուք ի սկզբանե որակում եք տալիս, եւ հետևաբար էթիկայի հանձնաժողովի ստեղծման բացարձակապես կարիք չկա։ Դուք արդեն տվեցիք որակում, տվեցիք հանրային եթերում։ Սա էլ է, տեսեք, էթիկայի կանոնների մասին ենք խոսում, բայց մեր արտահայտություններում արդեն իսկ խախտում ենք այդ էթիկան։ Կխնդրեմ, որպեսզի խուսափեք նման արտահայտություններից։ Այդ դեպքում մի հատ ինձ խնդրում եմ ասեք, լկտի պահվածք ասել օրինակ ինչ եք պատկերացնում։ Տեսական մի հատ օրինակ բերեք, որ լկտի պահվածք եք։ Ես այդ արտահայտությունը դիտարկում եմ վիրավորական եւ կխնդրեմ, որ հանձնաժողովում խուսափեք նման արտահայտություններից ցանկացած պատգամավորի նկատմամբ։ Եվ թույլ չեմ տա, որ ինչ-որ մեկը ձեր նկատմամբ էլ նման արտահայտություն։ Այսինքն լրագրողի նկատմամբ կարելի է կիրառել, բայց ոչ ոքի նկատմամբ։ Դե ուրեմն այ դա արձանագրենք, որ լրագրողի նկատմամբ ոչ ոքի նկատմամբ լկտի պահվածք արտահայտությունը այս հանձնաժողովի նկատմամբ թույլ չեմ տալու։